Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Ղազարյան, Տրդատ Սարգսյանի մասին ինչ դիտարկումներ ունեք, պատգամավոր դարձավ փաստացի հայտնի աղմկահարույց միջադեպից հետո, ՔՊ-ն, նա մարզպետ էր դրանից առաջ, ՔՊ-ն վերցրեց իր թևի տակ, որ հանկարծ Շենքի լիֆտի փողի հավաքողն էր։ Այո, այո, իր կարիերա, իր ինքը ծագումով է Վայոց ձորից, ինքը այդ իրան շենքի լիֆտի փող հավաքողն է եղել ու մարզպետի, դա եղել է մարզպետի պաշտոնի նախորդող պաշտոնը։ Այսինքն լիֆտի փող հավաքելուց անցել է մարզպետի, ընդ որում մարզպետի պաշտոնը նրա կյանքում առաջի աշխատանքն է, ոչ թե պաշտոնը, աշխատանք, որ ամեն մարդ սկսում է աշխատել, չէ՞։ Տրդատ Սարգսյանի առաջի աշխատանք եղել է Վայոց ձորի մարզպետ։ Հետո եղել է այդ խայտառակ միջադեպը, որից հետո նա իբր չէ, հրաժարական տվեց ու նշանակվեց Քաղաքացիական պայմանագիր կուսակցության աշխատակազմի ղեկավար, հետո ընտրվեց Ազգային ժողովի պատգամավոր։ Կոնկրետ կիլոգրամով չեմ կարող ասեմ ինչ փոփոխություններ ա եղել իր կյանքում, որովհետև դա որոշակիորեն նաև տեսանելի է, բայց ինտելեկտուալ առումով որևէ առաջընթաց ես չեմ նկատել, բայց կուզենայի օրինակ իր հետ էլ հանդիպել, հասկանալ իր մոտեցումները անվստահության գործընթացի հետ կապված։ Այս մարդը եթե այդպիսի կարիերային աճ է ունեցել, ինչպես դուք եք նշում, լիֆտի փող հավաքողից դարձել է պատգամավոր, ինչու պիտի անվստահություն հայտնի իր քաղաքական հորը առաջնորդին։ Որովհետև իր քաղաքական առաջնորդի կենսագրությունը ավելի վատն է, քան իրանը։ Որովհետև իր քաղաքական առաջնորդը նաև պետական դավաճանության, պաշտոնական դիրքի, իշխանության յուրացման, այլ ենթադրել հանցանքներ է իրականացրել, որին ակամայից ներքաշել է նաև Տրդատ Սարգսյանին։ Հետևաբար ես կարծում եմ, որ Տրդատ Սարգսյանը պետք է որ նրան մասնակցի նրան իշխանությունից հեռացնելու գործին։ Դժվար է ասել, դժվար, շատ դրական են ձեր սպասումները, կանխատեսումները իրանց ապագայի հետ կապված, ես ճիշտն ասած այդ լավատեսությունը չեմ կիսում։ Եվ մենք հարցեր Նախ ոչ մեկ էլ չի տա փող, ասենք։ Ուղղակի բնակիչները չեն, եթե նույնիսկ ինքը ստանա։ Ռուբեն Ռուբինյանի հետ կապված ասացիք, որ անպատասխան չի մնալու իր այդ հայտարարությունը, որ համապատասխան չի ուզում գալ ձեր հետ հանդիպման, ինչ քայլերի եք դիմելու, ինչ Ասեցի արդեն, հաղորդում եմ ներկայացրել հանցագործության մասին գլխավոր դատախազին։ Արդեն երևի հանդիպման ժամն է, պարոն Ղազարյան։ Դե պիտի հրավիրեն։ Հիմա քաղաքացի կա ներսում, սպասենք, որ հրավիրեն։